Եթե տան որևէ մութ անկյունում ուզում եք անպայման բույս ունենալ, ապա միանշանակ խորհուրդ կտամ Սանսեվիերա, կամ, ինչպես ժողովուրդն է ասում, զոքանչի լեզու։ Սա այն եզակի բույսերից է, որը կարող է աճել նաև առանց բնական լույսի կամ կիսաստվերում։ Բույսը նաև կարող եք պահել ննջասենյակում, որովհետև քչաթիվ բույսերից է, որոնք գիշերը նույնիսկ թթվածին են տալիս։ Սա նրա միակ առավելությունը չէ։ Արտազատում է ֆիտոնցիդներ, որոնք պայքարում են վիրուսների և բակտերիաների դեմ։ Բացի այդ, օդը մաքրում է բենզոլից, որը անխուսափելիորեն կա բոլոր ինտերիերներում, կահույքի և ուրեմն տեխնիկայի առկայության պայմաններում։ Հետևապես այս բույսը շատ լավ է պահել նաև օֆիսներում, հյուրանոցներում, գեղեցկության սրահներում, որովհետև այն շատ քիչ խնամք է պահանջում և հմտություններ չի ուզում առանձնապես, ինչպես նաև շատ լավ բույս է սկսնակների համար։ Մանրամասը հաջորդ հաղորդման ժամանակ։